Հարց առաջին Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի մասին։ Զեկուցող պարոն Գաբրելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի նախագիծը։ Կառավարության ծրագիրը բաղկացած է նախաբանից և 5 բաժիններից և կազմակերպված է հետևյալ տրամաբանությամբ։ Առաջին հերթին տրվում են հիմնական ուղղությունները, ապա ըստ 4 ենթամասերի պետական կառավարման և տեղական ինքնակառավարման համակարգի արդիականացումը, կայուն տնտեսական աճի ապահովումը, արտաքին քաղաքականության, սփյուռքի պաշտպանության, անվտանգության, հասարակական կարգի, արտակարգ իրավիճակների, մարդու իրավունքների արդարադատության բլոկը, որի մեջ նաև ներառել ենք կոռուպցիայի դեմ պայքարի բաժինը, և կրթության, գիտության, սոցիալական քաղաքականության, առողջապահության, բնապահպանության, մշակույթի, սպորտի և երիտասարդության բաժինները։ Ծրագիրը ելնում է հիմքից, որ Հանրապետությունում արդյունավետ բարեփոխումների միջոցով անհրաժեշտ է ապահովել երկրի գերագույն արժեք հանդիսացող Հայաստանի Հանրապետության քաղաքացու պաշտպանվածությունը, արժանապատվությունը, կենսամակարդակի բարձրացումը, արդար հասարակության մեջ ապրելը և լավատեսությունն ապագայի նկատմամբ, և շեշտադրում է այն գաղափարը, որ հարկ է րոպե առաջ իրագործել բարեփոխումներ, այդ գործում ներգրավելով Հայաստանի և Հայության ամբողջ ներուժը։ Մենք ձևակերպել ենք իմ կարծիքով բավականին հետաքրքիր ծանրաձող, որը բարձրացնելու համար պետք է մենք կոնցենտրացնենք մեր ամբողջ ներուժը։ Բոլորին առաջադրանք հատուկ ուշադրություն դարձնել ծրագրի իրականացմանը։ Հաշվետվություն ենք տալու։